Ես ձեր կողմից եմ։ Չէ, այնպես է ճանաչում եմ ես։ Ուզում եմ ասեմ, ժողովուրդ, միջադեպեր չլինի, մի վիրավորեք, մի բրբրտեք մարդկանց, հա, եթե ների առանց վիրավորանքների։ Այո, այնքան այստեղ որ կանգնացենք, դա արդեն ամեն ինչ ասում է։ Պիպոյանը չեմ, Թունյանն եմ, Պիպոյանը, Թունյանն է։ Կարևորը մերոնցից է։ Եթե մտել են, ուրեմն դուսը պիտի չգան։